մեր Աստված, Տեր Տերերի, արքա արքաների, մեր աղոթքները լսող, պատասխանող Աստված, մեր ցավին անտարբեր չեղող Աստված, մենք գիտենք, երբ որ մենք կանչում ենք քո Սուրբ անունը, դու լսում ես մեզ, Տեր, արքան ես արքաների, ամենահաս, ամենազոր, ամենակալ Աստված, Տեր իմ Աստված, հատուկ աղոթք ենք բարձրացնում այն մարդկանց համար, ում համար որ դժվար է, Տեր օրհնիր այն մարդկանց, ովքեր որ հետ են նահանջել, քո ներկայությունից դուրս են եկել, Տեր Աստված, աղոթում ենք ու երկրպագում ենք այն մարդկանց համար, որ դու կպնես քո Սուրբ Հոգով և հետ բերես այն մարդկանց, ովքեր որ ընկել են սատանայի ճանկը, ովքեր որ չարի ձեռքերում չարչարվում են, ու մենք Տեր Աստված, խորը գիտակցում ենք, որ առանց քեզ շատ դժվար է, թեև այս կյանքի մեջ ոմանց համար թվաթ է առանց Աստված քայլելը դյուրին բան է, բայց մենք գիտենք, Տեր, այդ դյուրին և լայն դուրը կործանման է տանում, Տեր, իմ Աստված, օգնիր վերադառնան այդ զավակները դեպի քեզ, դեպի քո խորանը, նորից լցվեն քո Սիրով, նորից շարժվեն առաջ, Տեր իմ Աստված, Հիսուսի զորավոր անունով, Տեր, և մենք աղոթում ենք ու հատուկ երկրպագում ենք այդ քո զավակների համար, որոնք որ այս խոսքերը լսելով կվազեն դեպի քո Սուրբ տաճարը, Տեր իմ Աստված, և այլևս չեն հեռանա քեզանից, այո, ոմանք իբրև անառակ որդիներ հեռացել են քեզանից, բայց Տեր, մենք հավատում ենք, որ քո սերը քաշում բերում է դեպի քեզ, քո Սուրբ տաճարը, իմ Տեր և իմ Աստված, ո Տեր Աստված, երկնքում բոլոր հրեշտակները փառաբանում ու գովերգում ենք ես, մենք էլ այստեղ երկրից միանում ենք այդ հրեշտակներին ու օրհնում ենք քո Սուրբ ու պատվական անունը, Տեր Աստված, մենք շնորհակալ ենք քեզ, որ մեզ համար Տեր եղար, և մենք էլ քեզ համար զավակ եղանք, և Տեր Աստված, խնդրում ենք, թող որ Տեր քո ստեղծվածները իրապես հրճակեն քո անունը որպես Տեր, Փրկիչ, Աստված, արքա արքաների, ոչ թե հեռու մնան, այլ իրապես քո զավակները կոչվեն, դարձի կան, բարքես Տեր Աստված, մենք աղոթում ենք, հոգիները թող շատանան կյանքի գրքում գրված, ու մենք հենց հիմա հրճակում ենք, որ մեզ լսողները գան դեպի կյանքը, գան դեպի Հիսուսը, սիրելիս, որ հիմա լսում ես, մի գուցե քեզ համար առաջին անգամ է, որ դու լսում ես Աստծո խոսքը ու իմացար, որ քո արարիչը, քո Տերը սպասում է քեզ, ձեռքերը պարզած սպասում է քեզ, խնդրում եմ քեզ, միացիր Աստծո բանակին, մենք Աստծո բանակն ենք ու քեզ կոչ ենք անում, որ դու միանաս մեզ, Աստծո խոսքն ասում է, եթե շուրթերով դավանես, սրտիդ մեջ հավատալով, որ Հայր Աստված Հիսուս Քրիստոս Տիրոջը հարություն տվեց մեռելներից կապրես, կոչ եմ անում քեզ աղոթք անել ինձ հետ միասին, ես կասեմ Աստվածաշնչից և խնդրում եմ դու կրկնես, և դա անելով քո անունը կգրվի կյանքի գրքի մեջ, դու փրկված կլինես դժողքից, փրկված կլինես այս աշխարհի մեջ բոլոր սարսափելի վատ իրավիճակներից, չար ժամանակներում ենք ապրում, սիրելիս, ձեռքդ մեկնիր, թույլ տուր, որ Տերը քեզ հպվի,
եւ արա ինձ հետ հետեւյալ աղոթքը, ասա ինձ հետ միասին կրկնիր բարձր. Հայր Աստված, գալիս եմ քո առջև Հիսուս Քրիստոսի անունով, խնդրում եմ քեզ, լվաս իմ մեղքերը, մաքրես ինձ, ձյունից էլ ճերմակ, ես հավատում եմ քեզ Հիսուս, որ 2000 տարի առաջ դու եկար այս աշխարհ, ինձ համար մահացար խաչի վրա, արյունակամ լինելով, Տեր իմ Աստված մահացար, թաղվեցիր, բայց երրորդ օրը հարություն առար, ես ընդունում եմ քո հարությունը իմ կյանքի մեջ, Հիսուս Քրիստոս Աստված, Պարքես Տեր, իմ անունը գրված է կյանքի գրքի մեջ, դու իմ Տերն ես ու իմ փրկիչն ես, ես քո զավակն եմ, լցրու ինձ Սուրբ Հոգով եւ թող ապրեմ քեզ հետ միասին, հավիտյան, հավիտյանս հավիտենից, ամեն, հալելույա, Պարքես Տեր, կոչ եմ անում սիրելիս, որ դու արեցիր այս աղոթքը, անպայման գտնես մի եկեղեցի, որտեղ որ հավատացյալները հավաքվում են, օրհնում են Տիրոջ անունը, լինես նրանց մեջ, լինես ընտանիքի անդամ, ու լինես նրա գրկում հավիտյան, օրհնված լինես Հիսուս Քրիստոսի անունով, թող Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը լինի քեզ հետ հավիտյան, ամեն։